Ողջույն, եթերում Մեգային ֆոն է, հաղորդում այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Հայերն այս երկրում ունեն իրենց ուրույն տեղը տարբեր բնակավարներում։ 1915-23 թվականներին բազմաթիվ արևմտահայեր հաստատվեցին այստեղ հիմնելով ամենաակտիվ ու վառ անատականություններով լի հայկական համայնքներից մեկը աշխարհ։ Այս երկիրը միշտ առանձնացել է իր յուրահատուկ վերաբերմունքով հայերի նկատմամբ։ Երբ ձևավորվեց այստեղ հայ համայնքը։ Ֆրանսիայում հայերը հայտնվել են դեռ վաղ միջնադարում։ Աղբյուրները հիշատակում են Սիմոն եպիսկոպոսին, ով 591 թվականին հյուրընկալվել էր Տուր քաղաքի Մայր եկեղեցում։ Դարեր անց ֆրանսահայ համայնքը ստվարացավ, երբ մեծ եղեռնից փրկված հազարավոր արևմտահայեր հաստատվեցին այստեղ։ Հայերը Ֆրանսիայում հաստատվել են 6-րդ դարում։ Նրանց թիվն այստեղ ավելացել է 14-րդ դարում Կիլիկիայի հայկական պետության անկումից հետո։ 15-ից 16-րդ դարերում հայկական փոքրաթիվ գաղութներ հիմնվեցին Մարսելում, Փարիզում եւ մի քանի այլ քաղաքներում։ Ֆրանսիացիների եւ հայերի միջև ռազմական եւ առևտրային հարաբերությունները զարգացել են 11-ից 14-րդ դարերում, Խաչակրաց արշավանքների եւ Կիլիկյան հայկական թագավորության ժամանակաշրջանում։ Լուսինյանների օրոք բազմաթիվ ռազմական եւ ամուսնական դաշինքներ են կնքվել հայ եւ ֆրանսիացի ազնվականների միջև։ Շատ հայեր այստեղ հաստատվել են 1915 թվականից հետո։ Բազմաթիվ սփյուռքահայեր էլ ֆրանսիա տեղափոխվեցին իրենց երկրների ծանր իրավիճակից ելնելով՝ Լիբանանից, Սիրիայից, Եգիպտոսից եւ Իրանից։ Պատահական չէ, որ Ֆրանսիայում մեծ թիվ են կազմում ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանները։ 2003 թվականի ապրիլի 24-ին Փարիզի կենտրոնում տեղադրվեց Դավիթ Երևանցու կերտած Կոմիտասի 4 մետրանոց բրոնզե արձանը։ Ներկայումս Ֆրանսիայում ապրող հայերի թիվը մոտ 900 000 է։ Ֆրանսահայ համայնքի ձևավորումից ի վեր ստեղծվել են բազմաթիվ դպրոցներ, հասարակական, բարեգործական եւ մշակութային կազմակերպություններ, որոնք նպաստում են հայապահպանությանը։ Ֆրանսահայ գաղութներում ակտիվ է նաեւ հոգեվոր կյանքը։ Հայ առաքելական եկեղեցու Ֆրանսիայի կրոնական համայնքները տեղակայված են Փարիզում, Լիոնում եւ Մարսելում։ Իսկ հայերը Ֆրանսիայում բնակվում են հիմնականում Փարիզ, Մարսել, Վերսալ, Լիոն, Նիցա, Բորդո եւ այլ քաղաքներում։ Ֆրանսահայերի այժմյան սերունդը մեծամասամբ չի տիրապետում մայրենի լեզվին, սակայն ունի ազգային պատկանելիության գիտակցում։ Ֆրանսիայի հայ համայնքը զբաղվում է հայոց ցեղասպանության համաշխարային ճանաչման ուղված ակտիվ գործունեությամբ։ Միջին դարերում Ֆրանսիայի տարբեր քաղաքներում հայտնվեցին առաջին հայ վաճառականները։ 1672 թվականին Պասկալ անվամբ հայտնի Պասկվիալի Հարոկյանը Փարիզում բացեց առաջին սրճարանը։ Կարդինալ Արման դը Ռիշելիեն հայ վաճառականներին հատուկ արտոնություններ տվեց։ Հայերի շրջանում կաթոլիկության տարածման նպատակ ունենալով նա ամեն կերպ խթանում էր գրքերի լատիներենից հայերեն թարգմանությունների։ 1633 թվականին Փարիզում լույս տեսավ առաջին հայ լատինական բառարանը։ 1810 թվականին Նապոլեոնը ստորագրեց Մխիթարյան Մենաստանին ակադեմիական ուսումնական հաստատության կարգավիճակ տալու մասին հրամանագիրը։ Բոնապարտի զինվորների շարքում կային շատ հայեր։ Նրա անձնական թիկնապահը ևս հայ էր՝ Ռուստամ Ռազան։ 1850-ական թվականներին սկսվեց Ֆրանսիայում հայերեն առաջին թերթերի ու ամսագրերի տպագրությունը։ 19-րդ դարում Ֆրանսիայում սովորող շատ հայ ուսանողներ մասնակցում էին դեմոկրատական շարժումներին եւ 1848 թվականի հեղափոխությանը։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին Ֆրանսիայում ապրում էր մոտ 4000 հայ։ Փարիզում էին կենտրոնացել քաղաքական կուսակցություններն ու մտավորականությունը։ Արևմտահայերին 1917 թվականի հեղափոխությունից հետո միացան նաեւ շատ հայեր Ռուսաստանից, որոնք եւս հաստատվեցին Ֆրանսիայում։ Հայտնի բարերարներ եւ ազգային գործիչներ էին Պավել Ղուկասովը, Ալեքսանդր Մանթաշյանցը, Ստեփան Լիանոզովը։ 1921 թվականին Պողոս Նուբարի կողմից Փարիզում հիմնադրվեց հայկական բարեգործական ընդհանուր միությունը, որը մինչ օրս կարևոր քաղաքական եւ դիվանագիտական նշանակություն ունի հայոց հարցի առաջխաղացման գործում։ Այն գրասենյակներ ունի Փարիզում, Լիոնում, Վալենսիայում, Մարսելում, Նիցայում։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախագահն են եղել հայտնի ֆրանսահայ միլիարդատերեր Գալուստ Գյուլբենկյանը և Ալեկ Մանուկյանը։ Երկրորդ համաշխարհայինի տարիներին ֆրանսահայերը ակտիվ մասնակցություն են ունեցել պաշտպանական մարտերին։ Իր հարցազրույցներից մեկում նա ասել է. «Միշտ հաճելի է լսել, որ սիրված ես. Սա ամենագեղեցիկ նվերն է, որ արտիստը կարող է ակնկալել»։ Կարծում եմ իմ երգերում յուրականչուրը գտնում է իր մասնիկը, ուրախության և տխրության մեջ գտնելով իր ճանապարհը լսելով դրան»։
Աշխարհահռչակ երգիչ, երգահան, կինոդերասան եւ հասարակական գործիչ Շարլ Ազնավուրին բոլորն են ճանաչում։ Ազնավուրը ծնվել է 1924 թվականի մայիսի 22-ին Փարիզում։ Հայ գաղթականներ Միշա եւ Քնար Ազնավուրյանների ընտանիքում։ Ազնավուրի հայրը ծնվել է Ախլցխայում, արմատներով Էրզրումից էր, իսկ մայրը Իզմիրից։ Մանուկ հասակում տարվել է թատրոնով, իսկ 1940-ական թվականներին հանդես է եկել կաբարեում։ Առաջին «Ես հարբած եմ» երգը 1944 թվականին Ժորժ Ուլմիերի կատարմամբ արժանացել է տարվա ձայնապնակ մրցանակին, սակայն Ազնավուր կատարողին հանդիսատեսը երկար ժամանակ չէր ընդունում։ Համաշխարհային հռչակ է ստացել 1956 թվականին Փարիզի Օլիմպիա դահլիճում հաջող ելույթից հետո։ Ֆրանսիան ազնավուրացված է, գրել է ֆրանսիական մամուլը։ Շուրջ 1000 երգի հեղինակ է, որոնց մի մասը գրել է երգահան Ժորժ Կարվարենցի համահեղինակությամբ։ Բազմաթիվ միջազգային հիթերի հեղինակ է. «Մամա», «Բոհեմ», «Դեռ երեք», «Երիտասարդություն», «Նա», «Ավե Մարիա» եւ այլն։ Ազնավուրի ստեղծագործությունները կատարել են համաշխարհային աստղեր Էդիթ Պիաֆը, Լայզա Մինելին, Մստիսլավ Ռաստրապովիչը, Պլասիդո Դոմինգոն, Խուլիո Իգլեսիասը, Շերը, Ջո Դասենը, Ռեյ Չարլզը եւ այլոք։ Մինչ օրս վաճառվել է Ազնավուրի շուրջ 100 միլիոն զայնասկավառակ։ Ամերիկյան Թայմսի հարցման համաձայն Ազնավուրը ճանաչվել է դարի արվեստագետ 149,000 ձայնով։ Արժանացել է Հայաստանի եւ Ֆրանսիայի բարձրագույն պետական պարգևների՝ 1997 թվականին ֆրանսիական Պատվո Սեզարի։ Նկարահանվել է նաեւ մի շարք ֆիլմերում՝ «Գլուխը պատին», «Կրակեք դաշնակահարի վրա», «Սատանան եւ 10 պատվիրանները», «Արարատ» եւ այլն։ Ազնավուրը հպարտանում է իր հայկական ցակմամբ եւ միշտ սատարում է հայրենիքին։ Հայաստանին են նվիրված նրա «Քեզ համար Հայաստան», «Նրանք ընկան», «Ինքնակենսագրություն», «Քնքուշ Հայաստան» երգերը։ Դստեր Սեդա Ազնավուրի հետ հայերեն կատարել է Սայատնովայի «Աշխարումս» երգը։ 1988-ի Սպիտակյան ավերիչ երկրաշարժից անմիջապես հետո հիմնադրել է Ազնավուրը Հայաստանին բարեգործական հիմնադրամը։ Հայաստանի մշտական դեսպանն է ՅՈՒՆԵՍԿՕ-ում։ 2009 թվականի մայիսի 4-ից Ժնևի ՄԱԿ-ի գրասենյակում եւ այլ միջազգային կազմակերպություններում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ, իսկ մայիսի 5-ից Շվեյցարիայի համադաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան է նշանակվել։ Քվազիմոդո թե Պիեր Գարանյան։ Հայերը ֆրանսիական երաշտությունում նորաձևության մայրաքաղաքում նրանց դիրքը եւ համաշխարհային սպորտի ֆրանսահայ լեգենդները։ Ֆրանսահայ կոմպոզիտոր, դաշնակահար, գործիքավորող, դիրիժոր եւ երգիչ Օսկարի եռակի, Գրեմի, Հնգակի եւ Ոսկե գլոբուսի դափնեկիր Միշել Լեգրանը ծնվել է 1932 թվականի փետրվարի 24-ին Փարիզում։ Գրել է ավելի քան 200 երգ կինոֆիլմերի եւ հեռուստաֆիլմերի համար։ Նա հանրահայտ Շերբուրգյան անձրևանոցներ ֆիլմի սաունդթրեքի հեղինակն է։ Միշել Լեգրանը կոմպոզիտոր Ռայմոնդ Լեգրանի եւ հայազգի Մարսել Տեր Միքայելյանի որդին է։ Ինչպես իր քույրը Քրիստիան Լեգրանը, ով եղել է ջազային Blue Stars, Double Six եւ Swingle Singers խմբերի վոկալիստը, Միշելը նույնպես տարվել է ջազով 1947 թվականին Dizzy Gillespie-ի համերգնուն կընտրելուց հետո։ Հանդիսատեսի մեծ սերն է վայելում ֆրանսահայ երգչուհի Ռոզի Արմենը, Ռոզի Հովանիսյանը։ Նրա ծնողները մեծ եղեռնից հետո 1920-ական թվականներին գաղթել են Փարիզ։ Նրանք ցանկանում էին, որ դուստրը բժշկի մասնագիտությունն ընտրի, սակայն 4-ամյա Ռոզին սկսեց երգել ու սերը դեպի երաժշտությունը հաղթեց։ Ռոզի Հովանիսյանը ընտրեց երգարվեստի ուղին, կնքելով իրեն Ռոզի Արմեն։ 1998 թվականի սեպտեմբերի 16-ին Փարիզում կայացավ Փարիզի Աստվածամոր տաճարը մյուզիկլի պրեմիերան, որը համաշխարհային հաջողություն ունեցավ։ Մյուզիկլի գլխավոր դերակատարներից երեքը՝ Հելեն Սեգարան, Գարուն Պիեր Գարանյանը եւ Պատրիկ Ֆիորին, Պատրիկ Ժան Ֆրանսուա Շուշանյանը եւս հայկական արմատներ ունեն։ Աստվածամոր տաճարը նրանց համաշխարհային աստղ դարձրեց։ Ֆրանսահայ աշխարհահռչակ ջազմեն Անդրե Մանուկյանը ծնվել է 1957 թվականին Լիոնում։ Նա Ֆրանսիայում հիմնել է Horn Staff Jazz Band-ը։ Լիաննա Ֆոլիայի եւ Մալիայի մի քանի հիթերի հեղինակն է։ Շարլ Ազնավուրի եւ Ժիլբեր Բեկոյի ալբոմների պրոդյուսերներից է։ Զբաղվում է նաև գործիքավորմամբ։ Ֆրանսիական նորաձևությունը եւս զերծ չէ հայկական անուններից։ Աշխարհին հայտնի են ֆրանսահայ մոդելավորողներ Ալեն Մանուկյանի եւ Դիդիե Փարաքյանի անունները։ Փարաքյանը նաեւ Մարսելի փոխքաղաքապետն է։ Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակի կապակցությամբ Հայաստանի Սփյուռքի նախարարության կողմից ստացել է Պողոս Նուբար մեդալը։ Ամենահանրահայտ նորաձևության տների հետ է համագործակցում ու նրանց համար բույրեր ստեղծում ֆրանսահայ պարֆումեր Ֆրանսիս Կուրկջյանը։ Հայկական ցակում ունեն նաեւ աշխարհահռչակ տենիսիստ Անդրե Աղասին եւ ֆուտբոլիստ Յուրի Ջորկաեվը։ Ինչպես տեսնում ենք պատմության խորքերից մինչ օրս, Ֆրանսիայում հայերն իրենց դիրքերը չեն զիջում։
Նրանց ավանդն անգնահատելի է, ինչպես արվեստի տարբեր բնագավառներում, այնպես էլ հայրենա նվեր գործունեության մեջ։ Այսօր մենք խոսեցինք հանրահայտ ֆրանսահայերի մասին։ Եթերում Մեգա Ինֆոն էր, հաղորդում այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Միշտ նոր հանդիպում։